Hayalvari Ocznak Niyatumi Zarge hayalvari Merakari Zarkashkare Obimana Zarkashkare Ohaskara Zor esnakle hayalvari Zarkashkare Zarkanki Ոչ էլ Հայաստանում մենք չենք հասկանում, որ կորցնում ենք մեր հայրենիքը։ Հայրենիքից հեռու մեզանից շատերը կարծում են, թե կարելի է առանց հայրենիք, առանց Հայաստան ապրել։ Նրանք չեն հասկանում, որ այսպես մենք դառնում ենք անհայրենիք, դառնում ենք ոչինչ, դառնում ենք ոչնչություններ։ Մենք չենք հասկանում նաև,
որ մենք պարզ ունենք մեր հայրենիքի հանդեպ, և դա մենք ժառանգել ենք մեր պապերից, դա այն նույն հայրենիքը պահելու, պահպանելու և հաջորդ սերունդներին հասցնելու պարտքն է։ Շատերը հիասթափված են Հայաստանից, հայաստանցիներից, սփյուռքից, մեզնից, բոլորից։ Շատերը մեղադրում են ժողովրդին, որ ժողովուրդը կոմայի մեջ է։ Այո, ժողովուրդը կոմայի մեջ է, բայց նրան արթնացնելու համար կա բարձր քաղաքական գիտակցությամբ մի փոքրամասնություն, որ արթուն է և փորձում է մնացածին արթնացնել։ Որ կողմում ենք մենք, մեզանից յուրաքանչյուրը, մեզանից յուրաքանչյուրի ընտրությունն է։ Ուզում ենք ոչինչ չհանգեցնող, ոչ մի խնդիր չլուծող կոմայի մեջ մնալ, կամ մնալ հիասթափանքի դերում, թե ուզում ենք արթնացողի, բարձր գիտակցությամբ հայի վեր ստանձնել։ Մեզանից նրանք, որ այս ճակատագրական օրացական պահին արդարացում են գտնում, թե իբր թե բոլորը կոմայի մեջ են, կամ իբր թե հիասթափված են, կամ ովին դավաճանում են մեր հայրենիքին։ Մենք դրա իրավունքը չունենք։ Մենք այստեղ Սփյուռքում իրավունք չունենք նաև այս ժամանակահատվածում մարդիկ բարեկամներ բերելու Սփյուռք։ Հայաստանը չպետք է դատարկվի։ Բողոքն ու պայքարը պետք է լինի ոչ թե արտագաղթի տեսքով, այլ երկրի ներսում ռեժիմի դեմ պայքարով։ Այլ ուղի չկա։ Մնացած բոլոր ուղիները դասալքություն, վախոտություն, անկամություն և դավաճանություն են։ Ինչ կարող ենք անել Սփյուռքում։ Երեք բան։ Հիասթափվելով Հայաստանի քաղաքական իրավիճակից ոչինչ չանել։ Երկրորդ։ Հիասթափվելով Հայաստանի քաղաքական իրավիճակից անել միայն բարեգործական ծրագրեր, օգնել վիրավոր վետերաններին, անտուն մնացածներին և փախստականներին, կամ այլ քայլեր կատարել։ Երրորդ։ Հիասթափվելով Հայաստանի քաղաքական իրավիճակից փորձել վերացնել այս հիասթափության աղբյուրը և չանելով վերին երկուսը կենտրոնանալ միայն քաղաքական իրավիճակը շտկելու և երկիրը ներքին թշնամուց ազատելու համար։ Միանշանակ երրորդը պիտի անենք։ Եթե անում ենք առաջինը, դավաճանում ենք հայ ժողովրդին և ինքներս մեզ։ Եթե անում ենք երկրորդը, մեր արածը և անելիքը ջուրն ենք նետում, որովհետև արդյունք չի լինելու, քանի դեռ կա այս թշնամական ռեժիմը Երևանում։ Երրորդն անելով, մենք կատարում ենք միակ ճշմարիտ քայլը։ Իսկ որն է այն ուղին, որով կարող ենք երրորդ ճշմարիտ ուղու վրա կանգնել։ Դա այսօր քաղաքական դաշտում առկա միակ իրապես ազգային ու միակ իրապես պայքարող ուժի, ազգային ժողովրդավարական բևեռի կողքին կանգնելն է։ Այդ ուժին անդամագրվելը և այդ ուժին հենց Սփյուռքից նաև կատարելն է։ Եթե շատ կար, ապա ինչ է ասում և անում Բևեռը։ Բևեռն ասում է, որ ուղիղ 100 տարի ռուսական կայսրությունը լվացել է մեր ուղեղները, մեզ առաջարկելով ընտրություն իր և Սփյուռքերի միջև։ Եվ երբ մենք հասկանալի պատճառներով ընտրել ենք իրեն, հանձնել է մեզ Թուրքիային։ Այսպես, շուրջ 300,000 քառակուսի կիլոմետրից մենք դարձել ենք 30 քառակուսի կիլոմետր, ընդամենը 100 տարի առաջ։ 100 տարի անց մեր արցախյան ազատամարտի ձեռքբերումները Ռուսաստանը զրոյացրեց, մեզ դարձյալ իջեցնելով շուրջ 30,000 քառակուսի կիլոմետրի։ Նա դա արեց Կովկաս հրավիրելով և թողնելով Թուրքիային և բացահայտորեն պաշտպանելով մեզ կոտորող Ադրբեջանին։ Ուրեմն, Ռուսաստանը և Թուրքիա այլևս ժամանակն է հասկանալ, որ մեկ է։ Այդ դեպքում որն է ուղին։ Այն,
ինչ մեզ 100 տարի արգելել են անգամ փորձել։ Դա ԱՄՆ եւ Եվրոպայի ուղին է, զարգացած եւ բարեկամ ու բնական դաշնակիցների ուղին։ Միայն ԱՄՆ-ի հետ բացառիկ դաշնակցությունն է այսօր ու նախ փրկելու Հայաստանին ռուս-թուրքական գործարքից։ Դա արտաքին քաղաքական առումով։ Ներքին քաղաքականով նախ եւ առաջ անհրաժեշտ է ազատվել դավաճանական ռուս-թուրք-ադրբեջանական ռեժիմից, որի թվում է այսօր Երևանում։ Առանց դա անելու Հայաստանը Թուրքիա է դառնալու։ Դա անհեքելի է եւ անվիճելի։ Այս երկուսի համադրության եւ դրանց արդյունքում երրորդ հանգամանքի իրականացման ազգային անցումային կուսակցության ձևավորման արդյունքում է, որ հնարավոր կլինի կասեցնել երկրի գործանունն ու Հայաստանը ոտքի կանգնեցնել։ Հակառակ պարագայում ձեր եւ մեր բոլորիս ներդրումները Հայաստանում բաժին են հասնելու թուրքերին ու ադրբեջանցիներին։ Իսկ Գլենդելը վերածվելու է Հայաստանի, որովհետև մեր հայրենակիցները Հայաստանից ողջ ազգաբնակչությամբ գաղթելու են ու հաստատվելու են այստեղ։ Կան արդյոք Հայաստանում այլ ուժեր, որ փրկության այս կարևորագույն բոլոր քայլերը կարող են անել։ Դա ոչ նախկիններն են, որ կիսում են մեղքի եւ անեթի պատասխանատվություն եւ ոչ էլ բնականաբար ներկաները։ Դա միակ մեկ ուժ է այսօր։ Ազգային ժողովրդական բևերը, ռոստավարական։ Եթե մենք չենք սասանում բևերի, մենք դավաճանում ենք մեր հայրենիքին։ Մենք մեր հայրենիքին առանց փրկության լույսի ենք թողնում։ Մենք դառնում ենք պատի կամ լուր, կամ քնած ականատեսներ մեր հայրենիքի Հայաստանի կործանման։ Ուրեմն, առաջ դեպի փրկության ճանապարհ, դեպի ազգային իշխանության, դեպի ազգային պետության, դեպի ազգային ապագա, դեպի ազգային ժողովրդավարական բևեր, փրկության բևեր։ Բարի երեկոներ, հայրենակիցներ։ Այս ամեն ինչի վերլուծականը բխում է նրան, որ այո, առաջին հերթին մենք պետք է ազատվենք գաղութատիրոջից, որը հանդիսանում է Ռուսաստանը։ Այն ինչ որ այսօր կատարվում է, տեսեք, մեր վերջի ցույցի ժամանակ հյուպատոսանի առջև մեկ այլ իրադրություն էր, այդ ժամանակահատվածում շատ արագ իրադարձություններ փոխվեցին, այսինքն խաղի մեջ մտավ ճակերտավոր, այսպես ասենք, Պարսկաստանը։ Եվ մի բան թվում էր, որ Հայաստանի իշխանությունները պետք է օգտվեին այդ հնարավորությունից, որովհետև ևս մի բնական դաշնակից էինք ձեռք բերում թուրք-ադրբեջանական այդ ընդդիմության մեջ, դիմադրության մեջ։ Սակայն մենք տեսնում ենք հակառակը, որ Հայաստանի իշխանությունները փաստաբան են կանգնել Թուրքիային եւ Ադրբեջանին եւ կրկին անգամ մերժում են այդ մեկնած ձեռքը։ Դրա վառապացույցն է այս ժամանակահատվածում այն բազմաթիվ այցելությունները Մոսկվա, որը կատարեց ազգային ժողովի փոխնախագահ Ալյոնա Սիմոնյանը 20 հոգանոց պատվիրակությամբ, որը աննախադեպ է, երբեք այդպիսի պատվիրակություն Ռուսաստան չի գնացել։ Արտաքին գործերի նախարար Օմեգա Միրզոյանը այցելեց Պարսկաստան, այնտեղից լողոզված հայտարարություններ արեց, բայց եկավ եւ կրկին նա աշխատում է Ռուսաստանի ծիրում, այսինքն ինչի մեջ է դա կայանում, որովհետեւ բոլոր իրենց գործողությունները եւ հայտարարությունները կապված Մինսկի խմբի նախագահների այդ ձևաչափի հետ ընդհանրապես հանգում են այդ հումանիտար հարցերին, այսինքն Մինսկի խմբին վերապահված է միայն եւ միայն հումանիտար հարցերով օգնել Արցախին եւ Հայաստանին։ Սա ռուսական ծրագիրն է եւ Ադրբեջանի, որը Ադրբեջանն է հայտարարել
որ Արցախի հարցը փակված է, Գետքի խմբի այդ երանախագահությունը գործ չունի այդ հարցում և նրանց կրկին վերապահված է նույն ձևաչափով հումանիտար գործողությունը։ Մենք պատերազմի ժամանակ դեռ խոսում էինք, որ Հնդկաստանը պատրաստ է օգնություն ցուցադրել Հայաստանին, ցուցաբերել։ Կրկին այդ ձեռքը մերժվեց և այս անգամ հոկտեմբերի 12-ին ամբողջ պատմության մեջ առաջին անգամ Հնդկաստանի արտաքին գործերի նախարարը ժամանելու է Հայաստան, բայց դավաճանաբար Չակուշ բռնող վարչապետ կոչեցյալը այդ օրը մեկնելու է ցար Պուտինի մոտ։ Ինչ է սա, եթե ոչ դավադրություն։ Ես համոզված եմ, որ Հնդկաստանի արտաքին գործերի նախարարը գալիս է քննարկելու այն ձևաչափով, որի կողմնակիցն է Պարսկաստանը, այսինքն նույն այդ միջանցքի մասին է խոսքը գնում, որը առաջարկվում է Պարսկաստանի կողմից Հայաստանով Վրաստան դեպի Եվրոպա և այն ալյանսը, որի մասին ենք միշտ շեշտել ենք ԱՄՆ, Ֆրանսիա, Հնդկաստան և Պարսկաստան, Ռուսաստանը դիմադրում է իրենց միջանցքով, այսինքն Ադրբեջան, Նախիջևան, Թուրքիա դեպի Կասպից ծով։ Եվ այստեղ նորից Հայաստանի իշխանությունները բռնել են երկրորդ տարբերակի կողմը։ Սա մենք անվանում ենք դավաճանական, Չակուշ բռնողը անվանում է սա տնտեսական հաջողությունների ապագա, չգիտեմ ինչու ինչ։ Մեր հանրությունը պետք է կողմնորոշվի և հստակ գիտակցի այս քաղաքական խաղերը և իրոք բռնի այն ուղին, որը բացատրում է ազգային ժողովրդավարական բևեռը։ Այո, մենք պարտավոր ենք իրենց կողքը կանգնել, որովհետև նրանք բացահայտում են այս բոլոր դավաճանական քայլերը։ Եվ այո, նրանց ծրագրի մեջ ամենաառաջինն է ապագա ընթացում։ Առանց այդ քայլը կատարելու մենք միշտ լինելու ենք մանրադրամ ռուս-թուրքական ադրբեջանական ալյանսի ձեռքում։ Սա պետք է լինի մեր հիմնական, այսպես ասած, գործողությունը, օժանդակել կանգնել բևեռի կողքը։ Ուղղակի մի քանի փաստ այսօրվա ափիկար իշխանությունների գործողություններից։ Ինչպես գիտեք, այս ամբողջ մեկ տարվա ընթացքում պատերազմից հետո Ադրբեջանը ինտենսիվ զինվում է, զորավարություններ է անցկացնում, ինչը աննախադեպ է, ընդամենը մեկ ամսվա ընթացքում 8 անգամ զորավարություն է կատարել։ Դրա փոխարեն Հայաստանում կրճատվում է բանակը, դրա փոխարեն գունագեղ տոնակատարություններ են կատարվում, այսինքն աններսունակի պահվածք է բռնել այսօրվա իշխանությունները։ Վարչապետը իր իմիջը բարձրացնելու համար փոխանակ յուրաքանչյուր գումար, յուրաքանչյուր լոմա հատկացնեն մեր բանակը հզորացնելու, Հայաստանավազքի ինչ-որ մրցույթ է հայտարարում և հատկացնում է դրա համար $70,000։ Այն դեպքում, երբ որ մենք տեսնում ենք սոցցանցերում, մեր զինվորների այն խղճուկ վիճակը, որի մեջ նրանք գտնվում են, իրենց պոստերը և այլն։ Ավելորդ երևի խոսալ այն բոլոր տարածքները, որը հանձնվում են լռելյալ, առանց ոչ մի կրակոցի, առանց ոչ մի բողոք հարկելու։ Եվ այդ ամեն ինչը ներկայացվում է, որ իբր դա եղել է սովետական ժամանակվա քարտեզներով։ Չկա այդպիսի բան։ Հայոց պատմության մեջ ավելի գերագույն ստախոս, ինչպիսին Նիկոլ Փաշինյանն է, մեր ազգը չի տեսել և հույսով եմ չի տեսնի։ Սա է պատճառը, որ մենք պահանջում ենք և ասում ենք, որ այս ռեժիմը արյունոտ է, նա փոխարինեց Սերժիկի ռեժիմին, բայց ոչ շիմանով չտարբերվեց։ Այո, մենք բոլորս մեզ զգում ենք խաբնված և դա չպետք է լինի առիթ, որ մենք չկարողանանք նորից ոտքի կանգնել, ամաչենք անք այստեղ ասելով, որ գիտես 3.5 տարի առաջ մենք Նիկոլ էինք ուզում, բայց հիմա խաբնված ենք ամաչում ենք անք, ոչ, ընդհակառակը, հանուն մեր այդ զոհված 7000 զինվորների, հանուն այրունի, մենք պարտավոր ենք ոտքի կանգնել և դուրս չփրկել այս ափիկար իշխանություններին, որոնք բացի նրանից որ չեն ծառայել,
Դրանց ուշքում ինքը միայն պարգևավճարներն են։ Եվ այն բարբաջոցները, որ Հայաստանում կոռուպցիան հաղթահարված է, դա լկտի սուտ է։ Կոռուպցիան կհաղթահարվի այն ժամանակ, երբ որ Հայաստանը կանջացվի Ռուսաստանից։ Ռուսաստանն է, որ ամբողջ աշխարհում կոռուպցիայի չարիքն է։ Ամբողջ արևմուտքը Ռուսաստանին մեղադրում է ոչ թե նրա համար, որ նա ունի ատոմային ռումբ կամ ուժեղ բանակ, այլ մեղադրում է հենց այդ կոռուպցիան տարածելով ամբողջ աշխարհում, ինչը եւ գործում է մեր երկրում։ Եվ այդ ռեժիմի ամենավառ ապիկար օրինակներից մեկը այն է, որ բոլորդ էլ երևի տեղյակ եք, Բեդերի անդամ Վարուժ Ավետիսյանը գտնվելով վատ առողջական վիճակում եւ հնարավորություն ունենալով Հայաստանում ոչ թե ինքը հնարավորություն ունի, այլ Հայաստան այդ հնարավորությունները չունի, այդ բարդ հիվանդության ախտորոշումն անգամ կատարելու, իրեն հարկավոր է Գերմանիայում բուժում անցկացնելու, բայց քանի որ նա գտնվում է դատաիրավական գործընթացի մեջ, այս ռեժիմը թույլ չի տալիս անգամ այն դեպքում, երբ որ մեծանուն մարդիկ մեր մտավորականները, երաշխավորակներ են տալիս իր համար, որ նա դուրս գա արտերկիր բուժվելու եւ կվերադառնա, բայց այս ռեժիմը գործում է նույն ոճով, ինչպես դուք հիշում եք, լուսահոգի Արտուր Սարգսյանը հաց բերողը։ Այս նույն վիճակը ուզում են ստեղծել Վարուժ Ավետիսյանի նկատմամբ։ Սա կարծում եմ անթույլատրելի է։ Ես խնդրել այստեղ սեղանի վրա կամ ստորագրահավաքի թղթեր, այն մարդիկ, ովքեր չեն ստորագրել այդ երաշխավորագրի տակ, խնդրել մոտիկանալ եւ ձեր ստորագրությունը դնել մեր հերոս Վարուժան Ավետիսյանի Գերմանիա մեկնելու կապակցությամբ։ Ընթացքում էլ, վերջում կամ ընթացքում, սա է իրավիճակը, իհարկե մենք կարդանք այդ ամբողջ հայտարարագիրը կապված Վարուժան Ավետիսյանի հետ, բայց սա ուղղակի վերեցից է օրինակ, թե ինչպես ռեժիմը չի տարբերվում նախորդ ռեժիմներից։ Եվ այո, նորից եմ ուզում կրկնել, ամենամեծ սխալը եղել է 3.5 տարի առաջ, որ մենք ոչ թե պետք է մերժենք Սերժիկին, այլ մենք պետք է մերժենք այս 3, այսօր արդեն 4 ռեժիմների։ Մինչև հայ ազգը այդ քայլը չկատարի, Հայաստանը առաջընթաց չունենա։ Շնորհակալություն։ Fransız şartçileri haline gitmek. Nasıl uğraşıyoruz kızım haykter, o şartçileri haline gitmeriz. Aspet kiracı orba, sen hamkiste, sen tornikleri, sen zavakları yapağın günlere sıkar, yegase kaçtır. Şuralarmışız. Zoğuçum ne yürüp, zoğuyes ve sabıskı kınadım. Yes, Speaker Hayen, kam ke anggas parchanero, senazem Beirut, Libanon, pat mune sazem parsakun usum sistemnalu, Yerevani dedagan hamasarani panasiragan, ye patmusian fakultetlerenler. Eleva par İngilizce sayesinde şekilde negatif naye. Hayt asıl yespir yer bu postusem, orada Speaker Hay. Panasır densaze, ahavor tam main kadar bir mutin meç, yes bilirsem, ahavor ıstrakrukin nergini kadar binandır, yeteşen kadar var, mutin meç. Ay kanal mutçe, kanıvar Kremlin'i mesleğe gidiyorlar adam. Hadi bunun, yes as postus bugün, espri kraliçen, hayrul darinek odar yerlikleri uzak kabretan, hayrul dari odar hozi çuru mesin.Han Turşengasıga, Kımegatem, Askayın, Kağakagan, Kasagan, Polar bu saksınları uygavarları. Boron, Sennatal Nustat, Teram Deresi Baz, Çemkiler, Bor Anginleri Gosturasima, Tamı Çenüler. Paspağı Müsor yapın Lavu Jamanagıda, Kıskısın, Maspetler. Şatçın Ragaluşun, Mek Maspetler'ı kaçunin. Make the declaration Oscar. Allah Mesih, okay. Ye askan ku sanksiyonları, askan ku sanksiyonları hoygavarları. Allah taşnak sagan, Allah randavar, Allah'ın çakşan.
այսօր հոսպիտալ լայքում։ Ինչ է Հայաստանի հարցերը վերաբերել։ Սիրելի բարեկամներ, ասյուկայալալը թույն չէ։ Այսպեսեմ ցեզի, աբրացը լալով միջին արևելքի մեջ, արաբ քյուրունգալ ժողովրդի քինգին մեջ, ես օրմ ինգսինքս խոտ չեմ ուսկացած, երբ հայրենի իշխանությունները ինչու չեն օգտվիր արաբական աշխարհի ուրեմն մեր հանդեպ ունեցած սերեն եւ հարկանքեն քասի մեր ուրիշներ օգնություններ կխնդրեն ինչու մեր պատվիրակները Լիբանանի մեջ, Սուրիայի մեջ, Հորդանանի մեջ, Եգիպտոսի մեջ, Կիպրոսի մեջ, ես նաև Կիպրոսի քաղաքացի եմ, Հունաստանի մեջ դեպի աշխատանքը չեն կատարել։ Ինչ է, հրաներ կսպասեն, կտադաբարդեմ, որովհետև քնացած են, կամ ինչ հաշիվները ելնելով, անգինները նստերեն և ամեն վարկյան աչկերնին հարած խրեմնին կսպասեն թե ամբերեն ինչ հրաման բիդիկա իրեն, ոչ ասիությունների չէ։ Քրեմլինը պիտի չորոշե մեր ներկան և ապական։ Քրեմլինը պիտի չորոշե հայ ժողովուրդը ինչպես պիտի ապրի, և որն այդ բարեկամ պիտի լա և որն այդ պիտի փորձացի։ Հետևաբար, կխնդրեմ ձեզ մեկ, որ իմ այս խոսքերս ձեր բարեկամներուն, ձեր ազգականներուն, ընկերներուն, հարազատներուն փորձերը տարածեցեք։ Հիասթափված եմ ուսուցիչայության եմ։ Շնորհակալություն։ Մեր շարունակական հավաքների նպատակներից մեկն է հայ մարդու զարթոնքի, ինքնագիտակցության և ինքնավստահության զգացմունքը վերականգնել։ Այսօր բոլորս գիտենք, որ մեր հայրենիքը ծայրահեղ վիճակի մեջ է և մեզանից յուրաքանչյուրի սպասն է նետել ու կանգնել մեր երկրին։ 44 օրվա ծանր պատերազմի հողային և մարդկային կորուստներից հետո կարծես ժողովուրդը անցնում է հոգեբանական ուրիշ պատերազմի շրջան։ 4 ղեկավարները բաժանել են ժողովրդին տարբեր գիտակցության։ Կարծես մարտահրավերը պատերազմի դաշտից փոխանցել են հայ ժողովրդի հայրենական դաշտ։ Դա հատուկ ծրագրված է 4 ղեկավարների կողմից, որոնք կամակատարներն են ռուս-թուրքական ստրկամիտ քաղաքականության գաղութացնելու մեր հայրենիքը։ Նրանք բաժանել են մեր հայ ժողովրդի լևոնականների, ռոբերտականների, սերժականների, նիկոլականների, բայց մենք մոռանում ենք այդ ամենի ներսում մեր հայ ազգի տարիների պայքարը, մոռանում ենք մեր ներկա ապագան, մոռանում ենք հայի միասնականության մեկ ուժ լինելու գաղափարը։ Մեր բոլորի պարտքն է վերականգնել մեր հայկական ուժը, չթողնել, որ ոչ մեկ կարողանա բաժանել, պառակտել մեզ, որ կարողանա տիրի և վերագործել իրենց սեփական ապազգային գաղափարները։ Այո, 4-ն էլ մեղավոր են, բայց ամենավատը Նիկոլն է, չեմ էլ ուզում ազգանունով կոչել։ Ինչու՞, որովհետև 3 տարի առաջ նա փորձելով խաղաց մեր բոլորի ներքին պայքարի ըմբոստության գաղափարի վրա, խաբելով մեզ ստացավ մեզանից յուրաքանչյուրի մանդատը և մանդատը վերածեց մուրճի, որ այսօր խփում է մեր բոլորի գլխին։ Նա իր գեղեցիկ խոսքերով, սուտ խոստումներով կարողացավ հասնել իշխանության, որ կարողանա վերջապես լույս անջատի հայոց աշխարհի։ Մենք իրավունք չունենք դա ցույց տալու։ Նա ոչ մի բարոյական իրավունք չունի մեր հայի, յուրաքանչյուր հայի անունից ստորագրություն կատարելու, փաստաթուղթ, որի վնաս մեր երկրի է։ Քննադատելով նրա 3 տարիների առաջ կատարած աշխատանքը, ոչ մի դրական բան մենք չենք տեսնում։ Ինչ է արել նա, պատերազմը հրահրելով և ապականացնելով բանակը, նա փաստորեն պարտության ավանդակ կապիտուլյացիոն թուղթ ստորագրեց ըստ պայմանավորվածության ռուս-թուրք-ադրբեջանական եղյակի, որից հետո տալով այսքան մեծ հողային և մարդկային կորուստներ։
դժվար է, իրոք դժվար է անդրադառնալ այն ամեն մի սուտ քայլերին, որ նա կարողացել է հասնել եւ մինչեւ հիմա իր սխալները մեղադրում է, ուրիշներին է մեղադրում, ակցելով նախկինների ու ներկաների միջև եւ փորձում է նորից բարակցում անել։ Նա բոլոր սահմանները գնում է դեպի հին ռուսական, սովետական սահմաններին, զրկելով մեզ մեր հայրենիքի լուսոնյան սահմաններից, մեր հայրենիքի առաջին հանրապետության հաջորդը լինող իրավունքից։ Նա զրկում է մեզ 100 տարվա մեր սուրկայի ամբողջայության գենոցիդի իրավունքից, որտեղ մենք չենք կարողանալ խաղաղության, կեղծ ստորագրության անվան տակ, նա զրկում է մեզ հայ լինելու իրավունքից, զրկում է մեզ մեր հայրենիքից։ Նրանց համար գոյություն չունի, հորերը եւ մեր զինվորներին մոռանալու կասես գերիները նրանց օրակարգի մեջ չեն մտնում։ Նրանք այսօր ամբողջ 3 տարվա իրենց կառավարած իշխանության շրջանում միայն անիմաստ օրենքներ են հրատարակում իդեմս մեր ժողովրդին։ Ես ուզում եմ ասել, այո, հայի հողը հայի պատիվն է եւ այն մասը առավել եւս իշխանությունը, որ կարող է հայի հողի, հայի պատվի մի մասը տալ թշնամուն, դա նժդեհի ասած հայի տականքն է։ Եվ մենք իրավունք չունենք, պարտավորված չենք եւ չպիտի լսենք այդ տականքի որևիցե որոշումներ եւ թույլ տալ, որ նա ստորագրի մեր փոխարեն։ Հիմա հաց յուրաքանչյուրը ինքները ձեզ տվեք։ Դուք պայքարում եք, թե հնազանդ եք։ Դուք պայքարում եք, թե ընդունում եք այդ դավաճան իշխանության որոշումները։ Դուք պայքարում եք, թե համաձայն եք ամեն ստոր քայլերին, որի դեմս մենք կորցնելու ենք մեր հայրենիքը։ Պատասխանը մեկն է, ոչ, մենք պիտի պայքարենք, պիտի շարունակենք պայքարել, քանի դեռ ներկա կապիտոլյան դավաճան իշխանությունը հրաժարական չի տվել, չենք հեռացրել նրան։ Մենք բոլորս կանգնած ենք ԱԺԲ-ի կողքին, որտեղ նա է միակ ազգային մտածող ուժը այսօր։ Արթնացիր հայ մարդ, կանգնիր եւ պահանջիր քո իրավունքները։ Բարի երեկո բոլոր մտավոր եւ մտահոգ մեր լավ հայեր, կարծում եմ սևակը որ ասում էր մեր քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում, հենց այս քիչ մտավոր հայերի մասին էր խոսքը։ Ճիշտ ասած ես ուզում եմ ասեմ ինչի համար ստորագրահավաքը Վարուժան Ավետիսյանի հետ կապված, որտեղ մարդիկ կան հարցնում են, եւ սա շատ կարեւոր է երաշխավորությունը, ինչպես գիտեք Վարուժան Ավետիսյանին ցույց են տալի, որ մեկնի Գերմանիա իր առողջական թեստերը կարողանա անել եւ հասկանալ պատճառները ինչ են։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության հասարակական մշակութային հանրային կյանքի ներքոստորագյալ գործիչներից հայտնի է, որ թիվ ԵԵԴ 00910117 քրեական գործով Վարուժան Պարսամի Ավետիսյանին մոտ ախտորոշված է հեմոլիտիկ ուրեմիկ համախտանիշ հիվանդություն, որը ծանր եւ մարդու կյանքին սպառնացող հիվանդություն է։ Հեմոլիտիկ ուրեմիկ համախտանիշի առաջացման պատճառները ժամանակին չպարզել են եւ համապատասխան ու անհրաժեշտ բուժում չիրականացնելը իրական վտանգ են ստեղծում Վարուժան Ավետիսյանի կյանքի համար։ Վարուժան Ավետիսյանը այս համախտանիշի պատճառաբանությունը բոլոր հնարավոր լաբորատոր եւ գործիքային հետազոտությունների միջոցով Հայաստանի Հանրապետությունում հնարավոր չի եղել պարզել եւ հաշվի առնելով հիվանդության աննախադեպ եւ տարբեր ուժգնությամբ կրկնվելու հապումը, ինչպես նաեւ պաթոգենետիկ բուժման բացակայությունը, վերջնական ախտորոշման եւ բուժման համար Ավետիսյանը կարիք ունի հետազոտման արտերկրում։ Այսինքն ստացվում է ամեն ինչ այնքան օրինական է Հայաստանում, հիմա իրանք շատ օրինական են, Վարուժան Ավետիսյանին արգելում են գնա արտերկրի, որպեսզի կարողանան բացահայտել եւ ախտորոշել եւ բուժում նշանակել։ Մենք պետք է խնդրենք բոլորը, գիտեմ, որ այստեղ բոլորն են ազգային ժողովրդական բևեռի սուպորտերները, բոլորը ստորագրեն, ստորագրահավաք ենք նաեւ կազմակերպում, որպեսզի պահանջենք
որ իրենք թույլ տան, որ Վարուժան Ավետիսյանը կարողանա գնալ արտերկիր բուժվելու։ Իր առողջությունը շատ թանկ է ոչ միայն իր եւ իր ընտանիքի, այլ նաեւ համայն հայության համար։ Շնորհակալություն բոլորին։ Բարի երեկո իմ սիրելի հայրենասեր հայեր, ովքեր այսօր այստեղ են, ստրուկը իրենց միջից հանած հայրենասեր խելացի, լոգիկա ունեցող եւ բոլոր փաստերը իրար կողք դնելով հանգել են եզրակացության, որ այս հները նորեր էլ պետար այնքան հները, ու մենք մրից ելե ժողովուրդ ջան, մեր ջուրն ենք ընկել, ուշքի եկեք, ոչինչ որ այսօր քիչ ենք, մի բհատվեք, հավաքվեք ազգային ժողովրդավարական բևեռի շուրջը, նրանք այն ուժն են, ովքեր մեզ ճանապարհային քարտեզ են ցույց տալիս, այդ ռուս-թուրքական ակցիանի միջից դուրս գալու ճանապարհները, եւ եթե մենք շարունակենք այսպես քնած մնալ կոմայի մեջ, մի օր կդարձնենք, որ Սեյտան դուրը դուր գնաց այդում, Հայաստանում, դուք տեսեք ինչ Ալիևը ինչպիսի կոչեր է անում, դուք լսեք ինչ է ասում, Երևանն է Իրանը, Սևանն է Իրանը, Վարդենիչն է անվանում բազար կեչար, ով է միադարժանավայել պատասխան տալիս է ցնդասին, որ ընկել է մեր ժողովրդի հետևից, իրանց նոր ծնված մանուկին հակահայ են դաստիարակում, ոնց ենք մենք դիմանալու են տարածաշրջանում, եթե համարժեք պատասխան չենք տալու, ոնց, էնուրն են 55 տարեկան խեղճ մարդու սպանել դիպուկահայը, ինչ են արել, խաղաղապահը տրակտորի մեջ ա եղել, սա ծիծաղելի է ժողովուրդ ջան, ինչքան ենք այսպես շարունակելու, չենք կարող այսպես շարունակել, ոտքի պետք է ելնել, այո ոտքի ենք ելնել նախկինների դեմ, ներկաները շատ լավ առիթից օգտվեցին, եւ սախնածրերի ազատագրական շարժման այդ զարտոնքի վրա, բերելքի վրա եկան իրենց ձեռքերը այս կրակի վրա տաքացնելու եւ այսօր ունենք այն, որ կորցնում ենք Հայաստանը, այ ժողովուրդ, ոտքի պետք է կանգնել, սա ինչ է նշանակում, ինչ է կամ պետքա թուրքական յաթաղանի տակ լինեն կամ ռուսական սապոկի, մեկը ռուսական սապոկն է գտերից տալիս, մյուսը յաթաղանով է մեզ վախեցնում, ով է Ալիևը, որ մեր երկրին կանգնում փաստադրում է մեր սահմանադրությունը պետք է փոխվի թե չէ, եւ ով է միադարժանավայել պատասխան տալիս նրան, սա ինչ բան է, ինչ դեմարկացիա, դելիմիտացիա, մենք միած սահման ունենք, մենք ունենք մի սահման ազգերի լիգայի կողմից նշված, արթնացեք հայ ժողովուրդ, արդեն մեր տուն է մտել թշնամին, ինչ է դուք չեք հավատում, ես էլ չէի հավատում, որ պարտվելու ենք 44 օրյա պատերազմը, 100 տեղից զանգում ասում էին Շուշին տվել են, դավադրաբար ասում էին չեմ հավատում, տեսակ ինչ եղավ, հիմա տեսեք, որ սա հատուկ պլանավորված պատերազմ էր, ռուսների, թուրքերի կողմից, ինչպես մեծ հաջողով Շոյգուն էր ասում, որ իրենք Հարավային Կովկասում հոյակապ օպերացիա կազմակերպեցին, ում հաշվին, էլի մեզ դարձնելով մայադրամ, այդ 6-7 երեխեքը, 10,000 այդ անդամահատված մեր նոր սերունդը, ինչի պիտի այսպես լիներ, եթե ժամանակին Արցախը չկտրեին Հայաստանից սուտ անկախություն ասելով, ինչ անկախություն, որ անկախությունը, Արցախը Հայաստան էր եւ վերջ, իր հարակից բոլոր տարածքներով, ինչ անվտանգության զոնա, ինչ անվտանգության գոտի, ինչ օկուպացված տարածքներ, դրանք մեր հայրենիքի տարածքներն էին, որ սովետի քանդվելուց հետո մենք կարողացանք հետ բերել եւ այսպես հեշտությամբ կորցրեցինք դավադրաբար եւ ինչքան է սա շարունակվելու, վերջը դուք հասկացեք մի ուժ է այստեղ ազգային ժողովրդավարական բևեռը, ովքեր անցնվել իրենց ամբողջ կյանքը, իրենց ամբողջ գործունեությունը ներդրել են, իրենց առողջությունը, իրենց կյանքը, որ այդ դավադի ստորագրությունները բարագույնների հետևում չլինի։ Եվ այսօր եթե մենք անտարբերը
հանդես կանք, ոտքի չհելնենք, աշխարհը կփքի մեր երեսին, այ ժողովուրդ, մենք կորցնում ենք մեր հայրենիքը, ոնց կարող է 300,000 կիլոմետր տարածք ունեցող Հայաստանից մնա 30,000, էդ էլ հարցականի տակ, որ կամ պետք է դառնանք թուրքական վիլայետ, կամ պետք է դառնանք ռուսական գուբերնիա, ինչու այդպես 30 տարի թալանելով երկիրը մեզ ձգեցին սուբյեկտայնությունից, ինչի, պետք է ոտքի կանգնել ժողովուրդ և ցույց տալ աշխարհին, որ մենք հեշտությամբ չենք հրաժարվելու մեր հայրենիքից, դա 5-րդ շարաշունն է անում, 3 տարի առաջ որ ոտքի կանգնեցին, մենք հավատացինք, որ այո պետք է լինի օրինապար երկիր, անցումային արտարադատությունով, և հների գործած չարիքներին պետք է տալ քաղաքական գնահատական, ինչ արեց, հլու հիշեք, մի օր պինսետով կորոնավիրուսն էր պրծում սպիրտի մեջ թապահարում, մյուս օրն էլ գնացել էր եշապ գիտեմ սահմանադրական դատարանի հրայր փոխմասան էր հեռացնում, ինչ եղավ, սահմանադրական դատարանը չբերեց Ռոբերտ Քոչարյանին հետ, և ով բերեց Ռոբերտ Քոչարյանին հետ դավաճաններին բերեց այսօր խորհրդարան, և այսօր ժողովրդին ոչ մի ճանապարհ չեն թողնում, որ այլընտրանք ունենա։ Եվ իմացեք, որ միայն ազգային ժողովրդավարական բևեռի շուրջ համախմբվելով մենք կարող ենք իրականություն դարձնել մեր ազգային նպատակները։ Ժողովուրդ ջան, հանեք ձեր միջից ստրուկը։ Ինչի պիտի մենք գաղութային երկրում ապրենք, ինչի պիտի ազատ չապրենք։ Հələ հիշեք ես բանից է Միքայել Նալբանդյանն ասել, ազատություն կոչեցի, թող որոտային գլխին, փայլած, կայծած, հուր, երկած, թող դավ դնի թշնամին, ես մինչի մահա, կախաղան, մինչև անարգ մահություն, պիտի գորամ, պիտի կրգնեմ անդադար, ազատություն, ազատություն, Հայաստանը այսօր ռուս-թուրքական Աշտանի մեջ է, մենք խեղդվում ենք ժողովուրդ, մենք խեղդվում ենք, մեզ խեղդում են, ռուսը թուրքի հետ, սպանեց մեր երեխեքին էլի չի դինջացել, այս գենոցիդն արել, հիմա էլ ոչ թողնում է Պարսկաստանի հետ չպենք, ոչ թողնում է Հնդկաստանի հետ չպենք, ոչ թողնում է այլ ընդրանքային ճանապարհների մասին մտածենք, դուք տեսնում եք, ասեց Արմենը Բարսեղյան, Հնդկաստանից գալիս են ինքը վազում է Պուտինի ոտը, այդ դու չէիք, որ սասնակրերի ժամանակ եկել ասում էիք, այս տղաները հանցագործներ չեն, բա հիմա ինչի չես թողնում այդ տղեն գնա բուրսի, քեզից պակաս տղա, ոնց որ Արտուրի գլուխը կերակ, հիմա էլ ուզում եք, մենք թույլ չենք տալու Վարուժանի գլուխը ուտեք, Արայիկի գլուխը կերակ, Արտուրի հացվերողի գլուխը կերակ, այսպես հերթով լռեցնում եք մեր ազգի քաչ տղերքին, 5-րդ շարաշուն, ամոթ ձեզ, որ հերթով իրար հետևից վազում եք Պուտինի ոտքը, որ տենակ ինչ եք անելու, ձեր հարստությունը բնկելու համար, և այո ես որ հավատացած եմ, որ ծախել եմ մեր հայրենիքը, ես վստահ եմ հավատացած, որովհետև այս բոլոր փաստերը համադրելով ես լոգիկա ունեմ, այսպիսի շրջադարձ հեղափոխությունից հետո հնարավոր չէ լինել, այսպիսի շրջադարձ չէ կարող լինել, սարքել են մեր ժողովրդի գլխին, և այսօր քանի որ մեր վարչապետը պատասխան չունի տալու Ալիևին, որ ասում է Երևանը մերն է, ես ասում եմ գլուխը քարն ես տվել, և ես էլ պատն ես տվել, Արցախը Հայաստան է, Նախիջևանը Հայաստան է, մենք Վիզենյան Հայաստանի ժառանգորդներն ենք, մեր պապերը Վիզենյան Հայաստանը գերազելով մահացել են, և ամոթ է ժողովրդին, որ այսօր տես չպի կանգնի իր պահանջատիրությանը, տես չի կանգնելու իր երկրի հողերին, և ուշադրի լսեք Կարապետյանին ինչ է ասում, երբեք կարևոր չէ տարածքներում հայ ապրում է թե չէ, հայկական դիտխոսը հայերինն է, ոչ մեծ իրավունք չունի մեր ձեռքից խլելու այդ հողերը, ոչ մեկը, և մենք թույլ չենք տալու ոչ մի թե լիմիտատա, ոչ մի թե մարտատա, և այսօր
ես պատասխանալի եւի, նախ շնորհավորում եմ իմ մայրաքաղաքի Երևանի տոնը, մեր բոլորի համային հայության մայրաքաղաք Երևանի տոնը, եւ երկելու եմ Երևանի իմ գրած երգը, որ ակաշներին ով անեն, որ ոչ մի ոտնձգություն չանեն մեր հայրենիքի ոչ մի սանտիմետրին, եւ ազգային ժողովրդավարական բևեռը գալու է, հաղթելու ենք մենք, գալու է եւ բոլորին իրանց տեղն է տնելու, ես պիտի քաղաքական իմաստական տան, եւ Աբդուլլահին արտահայտություն պիտի տան, Քոչարյանին ուղարկում է բուժվելու պրոստատները, բայց այս մարդը նման ծանր դիագնոզով չի թողնում գնա դիագնոզվի, ինչ իրավունք ունես, ինքը քեզից էլ հերոս է, խաբեցիր ու մանիպուլացիայի ենթարկեցիր, ժողովրդներին հայտնի միտինգավար Նիկոլ Փաշինյան, ամբողջ կյանքում հետևել էի, ամբողջ կյանքում վստահել էի, չեմ վստահում, որովհետև այսօր, եթե չուզեցել, քեզ չեն թողնելու անես այն, ինչ որ մեր ժողովրդի պահանջն է։ Դու անելու ես այն, ինչ որ քեզ թելադրելու են Պուտինն ու Էրդողանը, չենք թույլ տալու, չենք թույլ տալու, ազատություն մեր Հայաստանին, դուրս տալու ռուս-թուրքական ակցիանից, ժողովուրդյան իմացեք, այսօր քիչ եք, մյուս միտինգներին հավաքվեք, ասեք ձեր հարազատներին, թող Հայաստանում գնան, որտեղ այս մարդիկ իշխանություն չեն տենչում, այս մարդիկ ստեղծում են ժամանակավոր կառավարություն, որպեսզի երկիրը հանեն այս վատ վիճակից։ Այսքան անարժանապատիվ զատել եք ձեզ երբեք, այսքան տխուր ու գլխիկով, երբևէ ման եկել եք դուք, իմացեք հայրենիք կորցրեցիք, կորցնելու եք ամեն ինչ, ձեր աչքին ոչ ձեր երեխեքը ներևալու, ոչ ձեր թոռները, ոչ ձեր ունեցած չունեցածը, չկաց ամեն ինչի վրա, եթե ես հայրենիք չունեմ։ Ուրեմն ասեք ու ոնցի կանգնեք։ Եվ թողալի եմ իմանա, որ Երևանը համայն հայության մայրաքաղաքն է, 10 միլիոն հայության, ով ոտքի է կանգնած այսօր, ու քեզ թույլ չի տալու բարբաճես ընդեղի, քտի տալու ենք իմանաս։ Ժողովուրդյան, ազատ, անկախ, գաղութատիրությունից ազատված Հայաստան, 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 հաջորդ հավաքը կհայտարարվի, բոլորդ մեկ մարդու նման ներկայացեք ու ձեր հարազատներով և բարեկամներով, ասեք Հայաստանում էլ համախմբվեն ազգային ժողովրդավարական բևեռի շուրջը, միակ ազնիվ ճիշտ ճանապարհային քարտեզ ցույց տվող ուժը, որ կարողանալու են ազատագրվել։ Սիրելի հայրենակիցներ, ուզում ենք ձեզ տեղյակ պահել, որ ազգային ժողովրդավարական բևեռի Լոս Անջելեսի գրասենյակը իրազեկման գործողություններ է կատարելու հայկական համայնքներում, Նորթ Հոլիվուդ, Մոնտեբելլո, Հոլիվուդ, Լատեր Սենթրալ, մեր բոլոր հայկական համայնքներում։ Նաև տեղեկացնում ենք ձեզ, որ մեր հաջորդ ցույցը լինելու է այստեղ ժամը 7-ին, 5-շաբթի հոկտեմբերի 28։ Խնդրում եմ նշեք ձեզ մոտ, հոկտեմբերի 28, 5-շաբթի, այստեղ Գլենդելի Սիթի հոլում ժամը 7-ին։ Խնդրում եմ նշեք հիմա ձեզ մոտ ու բերեք ձեր հետ շատ ավելի բազմություն։ Ուզում եմ ավարտենք այսօրվա մեր ցույցը վանկարկներով, խնդրում եմ կրկնեք իմ հետևից, եկեք 3 անգամ կրկնենք այս վանկարկները։ Մեղրում իջանք չի լինելու։ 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 Ճանաչիր Հայաստանի Հանրապետության իրական սահմանները։ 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 Հայ ժողովուրդ մտարեք, պայք դերել
Հայկը չի պարտվելու բեմին, Հայկը չի պարտվելու բեմին, Հայկը չի պարտվելու բեմին։ Շնորհակալություն։ Ես կավելացնեմ Նիկոլ հեռացի, Նիկոլ հեռացի, Նիկոլ հեռացի, Նիկոլ հեռացի։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։